Երևան-Սևան ավտոճանապարհին վթարի ենթարկված ավտոբուսը առավոտյան 8:30-ին ուսանողներին տեղափոխում էր Երևան։ Վարսերգյուղից դեպի Երևան ճանապարհին Mercedes Sprinter մեքենան մեր կասարույցի պատճառով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց դեպի ձախ, հատել կանաչապատ գոտին, հարվածել Սևանի ուղությամբ ընթացող օփելին և կողաշրջվել։ Վթարի հետևանքով մահացել է միկրոավտոբուսի ուղևորներից մեկը, 18-ամյա Ռիփսի Մեգ Ասպարյանը։ Բոլոր 8 տուժածները, այդ թվում միկրոավտոբուսի վարորդը, Վարսեր գյուղից են։ Առաջին բուժօգնություն ստանալուց հետո նրանցից 5-ը դուրս են գրվել Հրազդանի բուժկենտրոնից։ Մահացած աղջկա եղբայրը Հրանտ Գասպարյանը, Շահանե Սմբատյանը և միկրոավտոբուսի վարորդ Գագիկ Ստեփանյանը տեղափոխվել են Երևանի համալսարանական կլինիկա։ Տուժածների կյանքին վտանգ չի սպառնում, վարորդը վերակենդանացման բաժանմունքում է։ Հրանտի վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Իշահանեի մոտ թեթև աստիճանի գանգուեն վնասվածք է։ Վերակենդանացման բաժանմունքում գտնվում է նորություն, որի մոտ կա զուգակցված ողնաշար ողնուղեղային վնասվածք, սակայն հաշվի առնելով զուգակցվածությունը, որոշում կայացվեց, որ դեռևս կգտնվի վերակենդանացման բաժանմունքում ինտենսիվ բուժման և հսկողության նպատակով։ Այս պահի դրության վիրաբուժական միջամտության ցուցում չկա իրամոտ։ Այսօր առավոտից ձյունը տեղացել Արագածոտնի, Գեղարքունիքի, Լոռու, Վայոց ձորի և Սյունիքի մարզերում։ Դժվարանցանելի են եղել Երևան-Սևան ավտոճանապարհի հայտնի Չայնիի հատվածը, Վանաձոր Ստեփանավան, Սոտք Քարվաճար, Սիսիան Գորիս, Վայք Սարավան ավտոճանապարհները, Սպիտակի և Դիլիջանի ոլորանները, Պուշկինի և Արթենյաց լեռնանցքները։ Միջհամայնքային ճանապարհների մասով պետք է նշել, որ այս պայծառության բոլոր ճանապարհները անցանելի են։ Առավոտյան իրականացվել են մաքրման աշխատանքներ, ինչի արդյունքում դժվարանցանելիության խնդիր չունենք։ Սևան Դիլիջան հատվածում ենք ունեցել ահազանգեր, այս հատվածից դուրս է բերվել փրկարների, ճանշինի և ոստիկանների օգնությամբ 37 միավոր տեխնիկա և 70 ուղևոր 3 գիշերվա և մինչև առավոտվա ընթացքում։ Ունեցել ենք դժվարանցանելի հատված Սյունիքի Զանգեր կոչվող հատվածում Երևան Մեղրի ավտոճանապարհի։ Այստեղ 10 մեքենա են դուրս բերվել և 40 ուղևորներ։ Այնը տեղեկացնում է, որ որոշ մարզերում ձյունը չի դադարել Լարսի անցակետը, բաց է մարդատար ավտոմեքենաների համար, իսկ բեռնատարների համար բացվել է օրվա երկրորդ կեսից։ Լարսի հատվածում ըստ մեր Վրաստանի գործընկերների տված տեղեկատվության անցանելի է։ Արտակարգ իրավիճակների ու տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունների պաշտոնյաներն ու փրկարարները վարորդներին հորդորում են երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով, երկար ճանապարհ գնալուց առաջ տեղեկանալ եղանակի կանխատեսումներին։ Ըստ Հիդրոմետի ձյունը կշարունակվի մինչև հոկտեմբերի 20-ը, 21-ից ջերմաստիճանը կբարձրանա։ Լիանա Ներսիսյան, Աղվան Ասոյան, ժամը լրատվական,